Ռոբերտո քաղաքի աղավնո և Սուսկյուղերի բնակիչները մինչև օգոստոսի 25-ը ժամանակ ունեին իրենց բնակավայրերից դուրս գալու համար։ Կասեք, այժմ ինչ պատկեր է նշված բնակավայրերում և քանի ընտանիքի տարհանման մասին է խոսքը։ Այս պահի դրությամբ Բերձորում, աղավնոյում և ներքին Սուս համայնքներում բնակչություն չկա, բնակիչները ամբողջովին տարհանվել են այս պահի դրությամբ։ Իսկ մինչ 2020 թվականի պատերազմը Բերձորի և Սուսի բնակչությունը մոտավորապես կազմում էր 2020 թվականի պատերազմից հետո արդեն մնացել էին ընդամենը 172 հոգի։ Իսկ աղավնոյի բնակչությունը մինչև պատերազմը մոտավորապես 200-ից 250 էր, որից հետո ուրեմն պատերազմից հետո արդեն 70 ընտանիք էր մնացել, ներողություն, աղավնոյում մնացել էր 54 ընտանիք, այսինքն 178 հոգի։ Իսկ ինչ լուծում է տրվել տարհանված բնակչության տարհանվող բնակիչները բնակություն են հաստատելու ըստ իրենց ցանկության, այսինքն Հայաստանի Հանրապետությունում մի մասը Արցախի Հանրապետությունում։ Տեղ եկեք, որքան մասն է ցանկություն հայտնել Արցախում տեղավորվել, որքան մասը Հայաստանում ու Հայաստանի կոնկրետ բնակավայրերում։ Կոնկրետ թիվ նշել չենք կարող, մենակ կարող ենք նշել, որ մեծամասնությունը Հայաստանի Հանրապետության տարածքում են վերահաստատվելու, իսկ ավելի քիչ մասը Արցախում։ Իսկ Հայաստանի որ բնակավայրերում? Դա էլ նշել չեմ կարող ես հստակ։ Իսկ վերջին ընտանիքը երբ է տեղափոխվել? Կոնկրետ օր չեմ կարող ասել, այն որ ամսի 20-ից հետո արդեն ամբողջությամբ փորձել են տարհանվել, փաստը դա է։ Կոնկրետ վերջին ընտանիքը չեմ կարող նշել, էլի 20-ին է դուրս եկել, թե 23-ին, թե 24-ին։ Իսկ տեղափոխման հարցում որևէ օժանդակություն եղել է, այնտեղ մշակութային կոթողների մասով տեղափոխություն եղել է։ Այո, հիմնականում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն է օգնել ու նաև կառավարությունը տարբեր գործընկերների միջոցով կազմակերպել է ընդհանուր տարհանումը բնակչության գույքի և բնակիչների, այսինքն վառելիք կամ գումար կոնկրետ չեմ կարող նշել, կոնկրետ ում ինչքան ինչ են հատկացրել, բայց այն, որ տարբեր կազմակերպությունների գործընկերների կողմից այդ աջակցությունը ցուցաբերվել է, դա հստակ է։ Արդյոք փոխհատուցման հարցում նույն մոտեցումն է ցուցաբերվելու այն ընտանիքների նկատմամբ, ովքեր բնակավայրը լքելուց առաջ այրել կամ վնասել են իրենց տները։ Այո, ինչքան էլ որ բան թվա, ճիշտ է, մենք միշտ դեմ ենք արտահայտվում, որ տունը վառելուն, քանդելուն, թալանելուն, բայց դա սերտիֆիկատի հետ կապ չունի, որովհետև բոլորն էլ ստանալու են այդ սերտիֆիկատը, որով կարող են տեղավորվել տարբեր վայրերում Հայաստանում կամ Արցախում։ Իսկ այդ ընթացակարգի մասին մի քիչ խոսեք, այդ սերտիֆիկատը ինչ սերտիֆիկատ է, ինչ ընթացակարգով է լինելու փոխհատուցումը։ Այդ սերտիֆիկատը ստանալու համար պետք է նախ դիմում լրացնեն, մեր նախարարությունում համապատասխան բաժին է գործում, որտեղ ուղղորդում են, թե դիմումը ինչպես պետք է լրացվի, որից հետո արդեն կդառնան սերտիֆիկատի, այդ սերտիֆիկատի շահառու կդառնա բնակիչը, և օգոստոսի վերջին արդեն ամբողջությամբ բոլորի սերտիֆիկատները թվում է, թե արդեն պետք է պատրաստ լինի։ Իսկ փոխհատուցումը ինչ է ենթադրելու, այսինքն ցկացան է տրամադրվելու, թե տուն է տրամադրվելու իրենց որպես նվիրատվություն։ Կամ բնակվարդի փոխհատուցմամբ է պետությունը փոխհատուցելու այդ բնակիչներին, որից հետո արդեն, եթե տունը արդեն պատրաստ լինի, կտեղափոխվեն իրենց տուն, այսինքն ինչպես որ 44-օրյա պատերազմից տուժած մեր քաղաքացիներն են օգտվելու այդ բնակֆոնդի ծրագրերից, այնպես էլ այս անգամ աղավնոյի, Բերձորի և Ներքին Սուս բնակավայրի բնակիչներն են օգտվելու։